Սյունիքի, Տավուշի, Լոռու, Արմավիրի մարզերի եւ Երևանի միջին մասնագիտական 6 կրթական հաստատություններում դուալ կրթական համակարգով կներդրվեն անասնաբուժություն, ֆերմերային գործ, գյուղատնտեսական մեքենաներ, կատնաֆերմայի կառավարում, հնդեղենի եւ մրգերի մշակում, կաթի ու կատնամթերքի տեխնոլոգիա մասնագիտությունները։ Կրթական այս համակարգին անցում է կատարվում գյուղատնտեսության ոլորտում մասնագիտական կրթության եւ ուսուցման արդիականացման Մավետա ծրագրով հիմք ընդունելով Շվեցարիայի փորձը։ Մենք նման կրթական նախագծեր եւ քաղաքականության մեծ փորձ ունենք, ինչի համար էլ աջակցում ենք Հայաստանում դրա ներդրմանը։ Հայաստանի կառավարության գործընկեր կազմակերպությունների եւ մասնավոր հատվածի հետ այս նախագիծը իրականացնելով նպատակ ունենք աջակցելու երիտասարդների մասնագիտական զբաղվածության եւ եկամուտների աճի ապահովմանը, ինչպես նաեւ նպաստելու արտագնա աշխատանքի մեկնողների թվի կրճատմանը։ 70%-ը 9-րդ դասարանից հետո գնում են միջին մասնագիտական հաստատություններ։ Տեսական գիտելիքներին զուգահեռ շաբաթական 3 օր գործնական ուսուցում են անցնում կազմակերպություններում կամ ֆերմաներում, եւ որ ամենակարևորն է, վարձատրվում են։ Մի շարք տեղական ու միջազգային կազմակերպությունների կողմից ֆինանսավորվող Մավետա ծրագրի նպատակն է բարելավել գյուղատնտեսության եւ հարակից ոլորտների երիտասարդ մասնագետների գիտելիքներն ու հմտությունները։ Ծրագրի առաջին վերջնարդյունքն իրականացնում է Հեքսեփեր կազմակերպությունը ռազմավարական զարգացման գործակալության եւ Բեռնի կիրառական գիտությունների համալսարանի հետ համատեղ։ Այս պահի դրությամբ արդեն վերանայվել են 3 մասնագիտությունների մոդուլային ծրագրերը, դրանք են անասնաբուժությունը, կաթի տեխնոլոգիան եւ ֆերմայի կառավարումը։ Ներդրվելու է 4 այս պահին մեր ընտրված քոլեջներից 4-ում 23 թվականի սեպտեմբերից, մյուս 3 մասնագիտությունները վերանայվելու են եւ կներդրվեն 24 թվականի սեպտեմբերից։ Երկրորդ վերջնարդյունքի իրավաօրենսդրական դաշտի բարելավման պատասխանատուն Գերմանիայի զարգացման գործակալությունն է։ Արամ Բաբայանի խոսքով, թեև հիմնական շեշտը դրվել է գյուղատնտեսական դուալ կրթական համակարգի վրա, բայց վերափոխվել է մասնագիտական կրթության եւ ուսուցման մասին օրենքն ամբողջությամբ։ Այն ուղարկվել է բոլոր նախարարություններին, որտեղից ստացել ենք մենք առաջարկները, առաջարկները նորից մշակվել են, դրանք ուղարկվել են կառավարություն, կառավարության կողմից նորից ստացվել են առաջարկներ եւ այդ առաջարկները նորից մշակվել են։ Վերջնական տարբերակը նորից գտնվում է կառավարությունում եւ հույս ունենք, որ այլևս շատ լուրջ փոփոխություններ չեն լինի եւ հնարավոր կլինի, որպեսզի դրանից հետո ամբողջ օրենսդրական փաթեթը գնա ազգային ժողով։ Փոխնախարար Սվաջանն ասում է, օրենքը լրամշակվել է, այն կոնցեպտուալ փոփոխություններ կբերի բոլոր այն ուղղություններով, որոնք սահմանվել են գերատեսչության ռազմավարությամբ։ Բոլոր իրավական կարգավորումները օրենքում առկա են, ինչպիսիք օրինակ դուալ ուսուցման կազմակերպման, միկրովարակավորումների տրամադրման կամ մասնավորի հետ համագործակցության եւ մնացած բոլոր ուղություններով։ Հետևաբար օրենքի ընդունում ազգային ժողովի կողմից հիմքերը ապահովելու հասնել այն արդյունքներին, որ նախասահմանվել են ի սկզբանե։ Ագրարային կրթության զարգացումը բոլոր մակարդակներում նախարարությունը գերակա ուղություն է սահմանել։ Ծաղկանուշ Միրզոյան, Հովհանես Քյուրքչյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր